ինչպես խոստացել էի այսօր շատ թույն օրենք ունենալու, բայց մեր պլանները մի փոքր փոխվեցին։ Ծանոթացեք Արամնա։ Մերոնց տեսել եմ երկու ժամ առաջ։ Էդգարը երեք կուրսեցիների հետ գնացել է Դիլիջան։ 5 հոգի հետ չենք։ Եթե իրանք ստեղ չեն, ինչի համար ես մեզ բերել ստեղ։ Վարդանը անհաջող կերպարա, չէի ուզենա, որ Իլոնան ինքնի հետ հոսանքի տակ։ Այս ձերքերովս կսպանեմ քեզ, կտոր կանեմ, եթե մի ատել երեխուս կողքը քեզ տեսել եմ։ Դու քո սեփական կյանքը չունես, դրա համար էլ մեր կյանքին ես խառնվում։ Հանա։ Սպայմաններում երեխեքին ողջ գտնելու հավանականությունը հավասար է 0-ին։ Հայլերի ողմակը հարձակվել էր։ Չես հասկանում, որ սպանությունը մեզից մեկն է, այս տարածքում բացի մեզնից էլ մարդ չկա։ Իլոնա! Իլոնա, խնդրում եմ քեզ, Իլոնա վեր կանիր, Իլոնա ջան, չեմ անում։